Facebook-յան օգտատեր Իրինա Չալտիկյանը գրել է. «Մենք են ազգն ենք, որ սեղանի շուրջ հավաքված խմում ենք երեխաների կենացը, հետո տենց խմած նստում ղեկին և մեծ հավանականությամբ դառնում ուրիշի և սեփական ընտանիքի դժբախտության պատճառ։ Մեր լույսիկ Դանիելա, միշտ կապրես մեր սրտերում»։ Հետգրություն. ոչ սթափ վիճակում գտնվող վարորդը վրաերթի է ենթարկել մայթին կանգնած ընտանիքի 3 անդամի՝ մորը և 2 բալիկներին։ Երևանի Վիկտոր Համբարձումյանի անվան համար 12 հիմնական դպրոցի Facebook-յան էջում էլ գրված է. «Խորը վշտով մեծ ցավով տեղեկացնում ենք, որ վթարի հետևանքով մեզանից հեռացավ 5-րդ Բ դասարանի աշակերտուհի Դանիելա Ափոյանը։ Դպրոցի տնօրինությունը, ուսուցչական ողջ անձնակազմը, ծնողական համայնքն ու աշակերտները ցավակցում են հարազատներին մեծ կորստի համար։ Լույսերի մեջ մնաս մեր աղջիկ, դու կմնաս մեր սրտերում հավերժ»։ Ռադուգա արվեստի կենտրոնից էլ տեղեկացնում են անսահման տխրությամբ ու ցավով հայտնում է մեր սրտի Դանիելայի անժամկետ կորստի մասին։ Մեր աղջիկ, մեր Դանի, մենք քեզ անսահման սիրում ենք, ինչքան հեռու ուզում ես եղիր։ Դու մեր սրտում ու Ռադուգայում միշտ ունեցել ես քո գույնը, ամենալուսավորն ու սիրունը։ Մենք քեզ սիրելու ու հիշելու ենք միշտ ու անվերապահորեն։ Ամեն անգամ խմած ղեկին նստելուց էգոիստ մի գտնվեք։ Էս լույս երեխեն ամենանուրբ, ամենահամեստ, խելացի, ախր ինչ էր արել։ Դանիելայի մասին խոսվել է նույնիսկ 2022 թվականին։ Ռադուգա արվեստի կենտրոնը տեղեկացրել էր. «Ներկայացնում ենք ձեզ մեր հրաշամանուկին Դանիելա Ափոյան, ով մասնակիցը դարձավ Art Music արվեստի միջազգային փառատոնին ու իր ուրույն տեղը զբաղեցրեց այս հրաշալի միջոցառմանը։ Ու վստահեցնում ենք ձեզ, որ այնպիսի աշխատանքներ, որ մեր հրաշքն էր ներկայացրել այնտեղ, ոչ մեկ չուներ ու հենց էստեղից էլ բխում է մեր հպարտությունը։ Ու անկախ մրցույթի ամփոփումն ինչպիսին էլ որ կլինի, մենք չենք դադարի լինել անկրկնելի։ Շնորհակալ ենք մեր հրաշք Դանիելային, իր ծնողներին ու ինքներս մեզ։ Ու այս հրաշքն այսօր մեզ հետ չէ։ Ու ինչի համար, կամ ում պատճառով»։ Հիշեցնենք, որ ապրիլի 25-ին Գագիկ Շամշյանը տեղեկացրել էր, որ վրաերթ է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 16:50-ի սահմաններում Կոտայքի մարզի բնակիչ 32-ամյա Կարապետ Հակոբյանն իր վարած Մերսեդես Մակնիշի ավտոմեքենայով Արտաշիսյան փողոցում Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի հարևանությամբ վրաերթի է ենթարկել 4 հետիոտնի, ապա կոտրել հետիոտնային անցման համար տեղադրված լուսակիրն ու երկաթե էլեկտրասյունը։ Ինչպես դեպքի վայրից հայտնել էր ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վրաերթի հետևանքով 2 անչափահասներ տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, 1 չափահաս Էրեբունի, 1 չափահաս էլ Աստղիկ բժշկական կենտրոն էր։ Դեպքի վայր էին ժամանել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ոստիկանության, բարեկային ծառայության, Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի 2-րդ ֆաշտի պարեկները, գնդի հրամանատար Անդրանիկ Իսախանյանի, գումարտակի հրամանատար Արսեն Ստեփանյանի և վաշտի հրամանատար Վլադիմիր Դերցյանի գլխավորությամբ։ Վարորդը տեղում ենթարկվել էր սթափության փորձաքննության, եղել էր ոչ սթափ։ Նշենք, որ ֆոտոլրագրողի տեղեկություններով վիրավորներն ընտանիքի անդամներ են։ Այս ողբերգական պատմությունը ցավալի հստակություն է տալիս մի իրականության, որը հաճախ անտեսվում է։ Անպատասխանատու վարորդի որոշումը կարող է ընդմիշտ փոխել ընտանիքների ճակատագրերը։ Այո, մենք ազգ ենք, որ սեղանի շուրջ խմում ենք երեխաների կենացը, խոստանալով ապահով ապագա, բայց հաջորդ րոպեին այդ նույն կենացների վրա հարբած դուրս են գալիս փողոց ու դառնում դրանց ամենամեծ սպառնալիքը։ Ով պետք է պատասխան տա այս անմեղ հրեշտակի մահվան համար։ Նախևառաջ հանցագործ վարորդը։ Վարել մեքենա հարբած արդեն հանցագործություն է, որի հետևանքները պարզից էլ պարզ էին ու կանխատեսելի։ Նա պետք է կանգնի օրենքի առջև ոչ միայն որպես ճանապարհային կանոն խախտածանձ, այլ որպես սպանություն կատարած մարդ։ Սա դժբախտ պատահար չէր, այլ միտումնավոր անտեսում է մարդու կյանքի արժեքը։ Իրավական համակարգը։ Որքան հաճախ են սթափության ստուգումներ արվում, որքան խիստ են պատժվում հարբած վարորդները։ Եթե մարդ կարծում է, որ ազատվելու է տուգանքով կամ պայմանականով, ուրեմն այս ողբերգությունները շարունակվելու են։ Օրենքը պետք է լինի խիստ ու անխնա։ Հասարակությունը, մենք բոլորս պետք է պատժվենք։ Մենք լռում ենք, երբ ընկերներս հարբած նստում են ղեկին։
Մենք հեգնում ենք նրան, ով հրաժարվում է խմելուց, քանի որ հետո պետք է վարի։ Մենք հանդուրժում ենք հարբած վարորդներին, որովհետև կպրծնի, բա ինչ ա եղել։ Պետական համակարգերը ուր են կանխարգելիչ քայլերը։ Ուր են քարոզարշավները դպրոցներում, ընտանիքներում, հեռուստատեսությամբ, ինչու խմած վարորդը դեռ կարող է օրինական իրավունք ունենալ վարելու մեքենա։ Ինչու պետք է պատասխան տան։ Որովհետև Դանիելան այլևս չկա, որովհետև մայրն ու մյուս երեխան ամբողջ կյանքը կրելու են այդ ցասման ու վշտի ծանրությունը, որովհետև ամեն դեպք պետք է ոչ միայն մազանոթի, այլ ամբողջ ազգի խղճին պտի գրվի։ Դանիելայի հիշատակը արդարացնելու միակ ճանապարհը գործելն է, չլռել, չհանդուրժել, պահանջել օրենքի խստացում, վերահսկողություն ու կրթություն։ Ցավակցում եմ բոլոր տուժածներին, թող լույսով ողողի փոքրիկ Դանիելայի հիշատակը։ Chane